Հարակից այս պահին զրուցելու ենք թուրքագետ Լուսին Սահակյանի հետ։ Տիկին Սահակյան, ինչի համար եք եկել ազատության հրապարակ, Նիկոլ Փաշինյանի վերջին ելույթն է ձեզ այստեղ ստիպել որ գա։ Այո, այդ վերջին ելույթից հետո կարելի ասել, որ ուղղակի ես որպես հայաստանի քաղաքացի շատ ծանր եմ տարել եւ իսկապես մի ամբողջ օր ուղղակի տեղս չէի գտնում։ Այսօր ինձ համար անակնկալ էր, որ այստեղ կհավաքվեն հյուրերով, տանը հյուրեր ունեի, անկեղծ ասած, Զատիկի առիթով հավաքվել էին, և հյուրերով, երբ որ տեսա, որ նաև իմ նախկին դեկանը Գուրգեն Մելիքյանն է եկել և ոստիկանության հետ բախում է եղել, ես սուղակի հասկացա, որ անբարոյականություն կլինի նստել տանը, և երբ որ հայրենիքում այսպիսի անհանգիստ վիճակ է, և կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ, ով իրեն Հայաստանի քաղաքացի է համարում, հայ է համարում, պարտավոր է իր բողոքի ձայնը բարձրացնել, և ամեն մեկը յուրովի կարող է դա անել, որովհետև սա մեր վերջն է։ Պետք է գիտակցեն, որ սա Հայաստանի Հանրապետության վերջն է, և տանը նստելով կամ չգիտեմ հույսեր փայփայելով, որ ամեն մեկը կարող են կրավորական դիտորդի դերում հանդես գալ, բոլորով միասին ստացվում է, որ կմասնակցեն իրենց իսկ գոյության, որտեղ սա գոյաբանական պայքար է, սա իշխանության համար։ Ես ոչ մի կուսակցության ոչ հարում եմ, ոչ է նման մտադրություն եմ, իբրև անհատ, իբրև մտավորական, ես կարծում եմ, որ սա մեր գոյաբանական, մեր գոյության պայքարն է այստեղ, որովհետև հատկապես Ալիևի վերջին այդ խայտառակ ելույթը, դա նույնպես կարծում եմ, որ միաժամանակ այդպես նաև հոգեբանական հարված էր հայ ժողովրդին, ինչպես ես նախկինում եմ ասել, մեզ վրա կատարվել է բարոյական, ռազմական և հոգեբանական դիվերսիա, և դա շարունակվում է, և ինձ համար տարօրինակ է նաև լռությունը, և արտգործ նախարարության կողմից ոչ մի պատասխան չեղավ, կրթության նախարարության կողմից ոչ մի պատասխան չեղավ, և ես իմ Facebook-յան էջում, քանի որ ցավոք սրտի դա է մնացել մարդկանց հետ շփվելու հարթակներից մեկը, կոչ եմ արել, որ մեր պատմաբանները, իմ հարգարժան գործընկերները շուտապույտ հրավիրեն մեծ համաժողով և ստեղծեն մի ռեզոլյուցիա, պետք է չի շատ ելույթներ լինել, որտեղ մասին բազմաթիվ գրվել է, և պետք է ամբողջ աշխարհին տարբեր լեզուներով այդ ռեզոլյուցիան ներկայացվի դեսպանատներին, տարբեր տեղերին Ալիևի խայտառակությունը, որովհետև մենք նստած ենք, և ուղղակի բացահայտորեն կերծվում է մեր պատմությունը, և չգիտեմ, չգիտեմ ինչով են զբաղված մարդիկ, միգուցե ամեն մեկը, էլ եմ ասում, իր բողոքը արտահայտում է, իր պայքարի ձևը ունի, բայց սա այն հարցն է, որ նաև պետք է գիտնականները միասնական ճակատ ստեղծեն և միասնական ճակատով իրենց խոսքը ասեն, ձեռքը խփեն սեղանի և իրենց խոսքը ասեն, ընկերներ, Հայաստանի Հանրապետության վերջն է սա, և եթե դուք պատրաստ եք կործանվելու, չգիտեմ, ինչ ասեմ, կործանվեք ուրեմն, կործանվեք, այ, գիտեք, սա նաև տարիներով թշնամու կերպարի այդ ոչնչացումն էր, որ մարդիկ մոռացել են, բթացել են և չեն հիշում, ես հիմա ինքս ամեն օր զբաղվում եմ նաև Հայոց ցեղասպանության արխիվի ուսումնասիրությամբ, և կարող եմ վստահաբար ասել, որ 100 տարի անց չեն փոխվել ուրեմն տարածաշրջանի այդ ռազմաքաղաքական ուժերը, այդ ուրեմն գերտերությունների հետաքրքրությունները, և նորից հայ ժողովուրդը շարունակում է իր նույն սխանները կրկնել, ինչ որ կրկնել է տարիներ առաջ, ցավալիորեն պատմությունը կրկնվում է, և ցավալիորեն մոռացել են այն, ինչ որ տեղի է ունեցել հայ ժողովրդի հետ, այն մեծ արհավիրքը, և այդ արհավիրքը ուղղակի կախված է մեր գլխին։ Բայց այս իրավիճակում մտավորականության զգալի հատվածի լռությունը ինչով է պայմանավորված։ Ես չգիտեմ ինչով է պայմանավորված, մենք մտավորական չեն, որովհետև մտավորականը չի կարող լուր նստել, մարդիկ տարիներ ի վեր իրենց կարիերան են արել ընդամենը, եթե մարդը լինի իր մասնագիտության մեջ ազնիվ, նա չի կարող գրավորական դիրք ունենալ,
Շատերի համար այդ մտավորական չակերտավոր այդ վեղարը, որ իրենք հագել են, դա իրենց համար ընդամենը եղել է իրենց կարիերան անելու, այսպես չոր աշճամերով բարձանալու, սա է։ Այսինքն ելքը համազգային միավորված պայքարն է ընդդեմ գործող իշխանությունների։ Այո, համազգային միավորված պայքարն է եւ պետք է բոլորը ոտքի կանգնեն, պետք է բոլորը դուրս գան եւ այլտեղ չունենք, որովհետեւ մենք դարեր շարունակ մեր գոյության համար մեզանից միշտ խլել են մեր հողակտորը, մեր հայրենիքից մաս են փոկել, այլևս տեղ չունենք, մենք գտնվում ենք փակուղու մեջ, սա վերջին կտորն է, մենք մեր ապրելու համար, որ մենք գոյություն ունենք, մեր գոյության համար կարևորը մեր հայրենիքն է, հա, սա է մեր այս տարածքն է, որտեղ մենք գոյատևում ենք, եթե սա էլ ուրեմն մեր ձեռքից խլեցին, մենք դառնալու ենք գնչուներ, թափառական գնչուներ, ինչպես որ սարկեցին ասորիներին, ինչպես ան հայրենիք տարբեր պատմությունից ժողովուրդներ կան, եւ մենք այդ ճանապարհով ենք գնալու, ու շատ արագ է դա լինելու։ Հանրության զգալի շերտերը հասկանում են այս իրավիճակի լրջությունը։ Ես ասում եմ, որ հասկանում են, այն որ ասում են նաեւ շատ հաճախ հնչում է, որ մարդկանց պետք է արթնացնել, մարդիկ արթնացած չեն, ես շատ մեծ շրջապատ ունեմ եւ բոլորն էլ արթուն են, բոլորն էլ հասկանում են, թե ինչ է կատարվում իրենց հետ, բոլորն էլ հասկանում են, դա էլ ճիշտ մոտեցում չի, որ պետք է մարդկանց չարթնացնել, եւ ես կարծում եմ, որ իրենց հետ պետք է պայքարել այնպես, ինչպես այն նույն ձևերով, ինչ ձևերով, որ իրենք եկան իշխանության, նույն մարտավարությունը պետք է ընտրել իրենց դեմ պայքարելու համար։ Այսինքն փողոցով եկածներին հեռացնել փողոցով, ամեն գնով, այո, որովհետև սա մեր վերջն է, ես չգիտեմ, սա ինձ ենքով ինչ կարող է լինել, սա ինձ հետո էլ ինչ ունենք մենք կորցնելու, ինչ ունենք, կարող եք ասել, ես չգիտեմ, եւ շատ մեծ ողբերգություն եմ ապրում այդ Փաշինյանի այդ ելույթից հետո, բայց իհարկե նաեւ դա այդ ելույթը, ես իլուր բոլորի եմ ասում, որ շատերի մոտ ցասումի զգացում է առաջացրել, ցասումի, եւ այդ ցասումը կարող է շատ այսպես իր բաները ունենալ, անկեղծ եմ ասում, դա նաեւ մեծ ցասումի զգացում է առաջացրել մարդկանց մոտ, այնպես չի, այո, ընկճվում ես, որ տեսնում ես քո երկրի ղեկավարը ուղակի թուրքական թեզեր է ասում, մարդկային երևակայության մեջ, մարդու գլխի մեջ չտեղավորվող բաներ են ասում, եւ տարբեր այսպես ինստիտուցիոնալ ձևով պետք է մեր այդ մտավորականները, պատմաբանները իրենց բողոքի ձայնը բարձացնեն։ Շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։